Tam հաստատ տեսնում եք, եթե մի փոքր գազդություն ունենար, կայ դարերը դայլերս այդպես չէ։ Այո, դա այդպես չէ, որովհետև Գորիսեցին ապրում է Թուրքի հետ միասին, այսու հետ։ Մենք Թուրքի հետ ենք ապրում, եւ դա այդպես չի էլ լինելու։ Դուք իրավունք չունեք ոտք դնել Սյունիքի մարզում։ Դուք պետք է հասկանաք, դիտակցեք եւ համապատասխանեք մեր ասացին։ Ինչեւ որ չէ, հայտարարեք, որ ձեր իսկ գեղտոտ գրչի հարվածով տվեցիք մեր հողերը Թուրքի եւ Թուրքին բերեցիք, լցրեցիք Սյունիք, դրանում դուք եք մեղավոր։ Մեր մեջ ոչինչ դեր չկա, այսինքն առհասարակ դուք եղած չեղած մեզ համար։ Ավելի լավ է շուտ հեռանալ, տեսնեք մեր գլխի գալիքը ինչ է դինել։ Այո։ Եվ իսկ ինչ վերաբերում է սահմաններին, սահմանները նախ եկեք մի քիչ ավելի ուշ զսեք։ Հասկացանք, ակից խնդիրներ եւ այլն եւ այլն։ Այս մի բան պետք է հստակ դիտակ։ Ադրբեջան ոչ ոք պետությունը ձևավորվել է 1918 թվականին։ Այսքանով ավելի մենք մեր սահմանների պահելու ենք, է, մեր ռեկե պահելու ենք, Սյունիքի Սյունեցին պահելու է, մենք ուզում ենք ինքը չլի, որ մեզի մեջքից չխփեն, ոնց որ խփեցին մեր զինվորին ու կամավորին, թող գնա մենք դեմքո կկանգնենք, կպահենք, թող մեր մեջքը գոնե ապահով լինի։ Չկարողացանք ունենք մի քիչ եմ, իրաս բներեք մի բան ավելացնեմ, ընդհանրապես, պատմություն եթե ինքը պետության վարչապետը, ինքը պետության վարչապետը, ինքը պիտի ամեն ինչ իմանա։ Եթե պետության վարչապետը պատմություն իմանա, գիտի, որ Թուրք չի ապրել Գորիսում։ Դա միակ Հայաստանի Հանրապետությունը, միակ քաղաքն է, որ Թուրք չի ապրել, բայց այսօր ինքը վերնում է, որ դեզ բան անի։ Ազատություն առուշի, առուշի, ազատություն առուշի, ազատություն առուշի, ազատություն առուշի, Երևանից չգի 320 կիլոմետր, հարցում եք որտեղ է։ Նժդեհ, եթե ինքը նժդեհ ճանաչում է, նժդեհն էլ է ասել։ Ոչինչ, հեռու է առաջին հասարակ մնացեք։ Անդրանիկ Ոզանյանին դավաճան անեցին, ուղարկեցին դավաճանով, բայց Անդրանիկ Ոզանյանը, որ մեր հերոսն է, մեր սպարապետն է, նժդեհն էլ դեղ։ Հիմա, եթե Նիկոլը, հենց Պերամոն Նիկոլը, որտեղ ինքը անիմաս տարը վարչապետ, մենք հեղափոխություն ունենք ինքը տարը, մենք ուզածինք, բայց ինքը առուշի հանդեպ իթե անում է, վերջ, ինքը Սյունիքն է տամ, ինքը ուրեմն դավաճան է, ես եմ ասում, ինքը դավաճան է, ազատություն, Գորիս քաղաքը, Գորիս քաղաքը, որ իր պատամ սրիկը մշակութային պատմություն Այսօր դուրքը Նիկոլնա, այսօր դուրքը Նիկոլնա, վեր Գոր
Nicolo Petit Pisca. Yes. Anza pie. Ete to Nicol nel testa vor in tem stessa. Ire la trucciulo mi si le le milane. Vade stare mi si le. Vade che. Ma va tanto e che mi ha hero si ha in mano. Kalakakan. Porti stere sto strano. Oh. Ելուկներով ինքը նստացնում է, ուրեմն ինքը մարդ չի, ես եմ ասում, ես պրյամո եմ ասում, հա, ինքը մարդ չի, հա, ասի դաժը եկրա չի սկաղ, կար մակ է, ինչ չեղ ոզում ապ, ինչ ոզում ապ, ինչ ոզում ապ, Zorav mi at goruce tesa lektsakh kum aprilis. Zorav mi at penek tesa. Ves Nikolo pen a. E nu kerak stam. Ora ke. Kalu chuki.